Հարգելի գործընկերներ, այս քննարկումը կամ ելույթները, իհարկե սա քննարկում չի կարելի անվանել, ելույթները լսելով անընդհատ նույն զգացողությունն է առաջանում, նույն խոսակցություններն են, նույն բառապաշարը և նույն մտքերը Հայաստանի իշխանությունները գաղտագողի մեր թիկունքում. Ով ուր գնաց, ում հետ խոսեց, ասացին Հայաստանի Հանրապետության իշխանությունները գաղտագողի մեր թիկունքում, ինչ որ բաներ են պայմանավորվում, ինչու չեն գալիս մեզ պատմում, ինչ են խոսել, ինչ է եղել, իմ գործընկերները խոսեցին, ինչու են ֆինանսավորվել ազգային ժողովի կողմից, ինչու ԱԳՆ-ն այսպես, ինչու այսպես, ինչու այնպես, հնչում են անընդհատ հարցադրումներ, որոնք հնչում են ամեն անգամ բոլոր դիվանագիտական հանդիպումներից, բոլոր բանակցություններից և բոլոր այն հանդիպումներից հետո, որոնց մասին դուք կարող եք ունենալ այն ինֆորմացիան, որը ցանկանաք, ուղղակի դրա համար պետք է ընդամենը օգտագործեք ձեր պատգամավորական լիազորությունները, սակայն ոչ, ազգային ժողովի ամբիոնից պետք է ստեղծել այնպիսի տպավորություն, որտեղ են ունենում այնպիսի գործընթացներ, որոնք գաղտագողի են, որոնց մասին հանրությանը մոլորության մեջ են գցում, որոնց մասին ոչ ոք չգիտի, այնքան բան ինչքան դուք ենթադրում եք, և այս ամբողջ մութ շղացի տակ տեղի են ունենում դավադիր գործողություններ, դուք չեք հոգնել իրականում այս մթնոլորտից։ Ինձ շատ հետաքրքիր է, դուք չեք հոգնում անընդհատ նույն տեքստերը գալ ասելուց, ստանալուց նույն պատասխանները։ Ռուբեն Ռուբինյանը բանա գնաց, Ռուբեն Ռուբինյանը հատուկ ներկայացուցիչ, ինչ գումարով գնաց, ինչ գումարով եկա, որտեղ քնեց, ավտոյի վրայի դրոշը կար թե չկար։ Մարդը նորմալ բացատրեց, դուք առաջարկեցիք հանդիպել, քննարկել, ստացաք բացասական պատասխան և որոշեցիք, որ հա, դավադիր ծրագրեր են իրականանում, պարոն Մանուկյան։ Կան քննարկումներ, կարող են լինել քննարկումներ, այդ թուղթը ստեղ չի երևում, չեմ կարող կարդալ։ Եվ ընդամենը, կարելի է կառուցողական միջավայրում ստանալ բոլոր հարցերի պատասխանները։ Ուղղակի դուք բոլոր կառուցողական առաջարկները մերժում եք, ավարտում եմ, բոլոր կառուցողական առաջարկները մերժում եք, բոլոր կառուցողական քննարկումները մերժում եք և հանրությանը մի հատ շատ կարևոր բան ասեմ, բոլոր փակ նիստերում ձեզ պահում եք այլ կերպ, իսկ տեսախցիկների առաջ դուք բոլորը ձեզ պահում եք այլ կերպ։ Դա կարող եմ փաստել իմ գործընկերները, ոչ տեսախցիկների առաջ դուք բոլորը կառուցողական եք, իսկ տեսախցիկների առաջ ոչ։ Լրացնդալիջ, հարգելի